hakkı günah. Esma sabır boç bak çıka. Ha. Yere bin modnen. Hivanda sen yakın. Իրավունք չունեմ, ներսում մարդիկ կլինեն ու ինձ դուրս կանեմ, եթե ոչ ոք չլինի էլ իմ ներկայությունն էլ են ին դուր չի գը։ Աղջիկս, իմ աղջիկը, որին այսքան տարի միայն հեռվից եմ հետևել։ Ատում եմ ձեզ։ Բայց ոչ ոքի մտքով չի անցնում մտածել ու հասկանալ, որ ինձ համար էլ շատ բարդ է։ Ես մեղավոր չեմ, որ մայրը տխալել է քեզ ինձնից։ Ես մի մայր ունեմ։ Ես մեղավոր չեմ, որ տեղյակ չեմ եղել քո գոյության մասին։ Եվ ես շատ երջանիկ եմ։ Ես ընտանիք ունեմ, որտեղ շատ երջանիկ եմ։ Ու կշարունակ էի լինել, եթե դուք չխառնվեիք մեր կյանքին։ Բայց ես չեմ էլ խառնվել, ես միայն հեռվից հեռու փորձել եմ քեզ մոտ լինել, պաշտպանել քեզ։ Բայց դա ինձ պետք չէր, ինձ ձեր պաշտպանությունը պետք չէր, Իսահակ Խորենիչ։
Քեզ էսպես մի բայր բալես, դու հիվանդ ես։ Ինձ բալես չասեք։ Իսակ Խորենիչ, դուք իմ կյանքում տեղ չունեք, գնացեք։ Ես մի մայր ունեմ։ Իսկ հայրս մահացել է։ Հելեն։ Իսակ Խորենիչ, ես ձեզ թույլ չեմ տա խառնվեք իմ կյանքին։ Թույլ չեմ տա մորս տանջեք, հեռացեք, գնացեք ստեղից։ Դուք ինձ համար կմնաք միշտ Իսակ Խորենիչ։